վաճառվում է 2003 թվականի արտադրության Jeep Liberty. Գույնը սև մետալիկ, վազքը 106,000 կիլոմետր, փոխանցումատուպը ավտոմատ, շարժիչը 3.7 տասնորդական լիտր աշխատանքային ծավալով բենզինային, մեքենան համալրված է ABS, ESP, Traction Control և հակաառևանգման համակարգերով, մեքենան ունի հակամառախուղային լուսարձակներ, ալյումինե սկավառակներ, ինչպես նաև անվտանգության բարձիկներ, բորդ համակարգիչ, կլիմատ կոնտրոլ, կողային հայլիները էլեկտրակառավարմամբ տակացվող, ապակիները մկեցված էլեկտրակառավարմամբ, ղեկը հիդրավլիկ, CD նվագարկիչ, ունի լյուկ և կենտրոնական փական, սրահը ձայնամեկուսացված է, մեքենայի վրա տեղադրված է լովատո գազ, գինը 8500 ԱՄՆ դոլար սակարկելի, հեռախոսահամար 055 66 66 43.